մինչև հերթական ընտրությունները մեկ տարի է մնացել, հնարավոր է արտահերթ չէ, հնարավոր է, հավանականություն ես տեսնում եմ որոշակի, եւ պարզ է, որ հիմա այդ քաղաքական մարտերը խորհրդարանում պիտի սրվեն։ Հիմա մարդիկ, նայեք, ինչ որ նարատիվներով իշխանություն են ստացել եւ այսօր արդարացման ոչինչ չունեն։ Իսկապես ոչինչ չունեն։ Նույն հիմնադրամը բանի 65 միլիոն ցնդել է, մեղադրյալ չկա։ Մարդիկ գիտեն ինչ են իրենք արել, եւ այդ գիտակցությունը ուղղակի բերում է այս ներվային դրսևորումների։ Իսկապես գիտեն ինչ են։ Չեմ կարծում, որ այդ աստիճանի ապուշ չեն։ Եւ պատասխան տալու ժամանակը գալիս։ Եւ իհարկե անելու։ Ես այստեղ անընդհատ ասած չեմ զարմանում։